ընդհանրապես նոր բան սովորելու կարևորությունը եւ իհարկե շփումը մարդկանց հետ, տարատեսակ մարդկանց հետ։ Եգորի աշխատանքում ինձ մոտիվացնում է այն, որ ներկայացնում ես հայրենիքդ եւ բոլորը հիացած են լինում այդ հայրենիքով։ Կարելի է նշել շատ-շատերը, բայց ես կարծում եմ Սեվանա լիճը, որովհետեւ երբեք չեմ դադարում հիանալ լճով։ Զարգացող, առաջ քայլող։ Ցանկանայի աշխարհի բոլոր լեզուներով խոսել կարողանայի։ Երկու անգամ տուրերիս ընթացքում նոր զույգեր են ձևավորվել, որի համար հատուկ զանգեր եմ ինձ շնորհակալություն հայտնել։